չեն դրեստես արսանը։ Հա, անվախ հասկացա, բայց ինչեն դրեստես։ Ես առավոտյան նկատեցի իրան, ուզում էի հասկանա իր իմաստը, բայց ճիշտ ասած մի քիչ ոնց որ տեղին չի չեմ հասկանում, ինչի հենց իմին էս շենքի դիմաց։ Սա չես հասկանում, մանկի կա թե կինա։ Եվ ստեղից ստեղ, եւ էսի մինչև վերջը բոլոր պրոպորցիաները բռնում են, ելքանակը գործ ոնց կարար ինչ անես, մի ոդը կարճաներ, մեկը երկար։ Մոտեցա, տեսա իմ բոյին, մի քիչ ուրախացա, ասի իմ համար են դրել, բայց դե ես այդ քաջը չեմ էլի արդեն, իմ քաջությունս այնպես ոտնահարեց, այնպես կոխրճեց, որ էլ չասելի։ Մեջքով դեպի մարդկանց կանգնած աղջիկը կառավարության երրորդ շենքի մոտ ոմանց զայրացնում է, ոմանց զարմացնում։ Ես արվեստի նկատմամբ ուրիշ պատկերացում ունեմ։ Այս մարդուն դուր չի գալիս, որովհետև փոքր մարմնի վրա այս գլուխը անսովոր մեծ է թվում։ Արցանի չափսերի հետ կապված չի բռնում դեմքը, աղջիկ չի դեմքին նայելով։ Դե կարաս ասես կինա, մեծահասակ։ Ինչն ասած, դեմքի չեմ նայել։ Եկեք միասին նայենք։ Սա ծիծաղելու բան է, սա ծիծաղելու բան է, սա ինչ, որպես ինչ։ Եթե քանդակագործ լիներ այս մարդը, անպայման կգեղեցկացներ արձանը։ Սա կարելա ինչ-որտեղ ավելի գեղեցկացնել դեմքը, թող ոստիկանության պետը նայի սա ու կարդա, հետո նայի կողքը, որ բերման է ենթարկել, ոնց կլինի։ Նե անվախ աղջիկ արձանի կողքով անցնող ամեն երկրորդը կարդում է գրածը, աչքին գալիս են երեկվա դեպքերը։ Կանանց քաջությունը խրախուսող այս արձանից ընդամենը 200 մետր ներքև իսկական անվախ կանանց ձեռքն ու ոտքն էին ոլորում, ոստիկանության բաժինն էր տանում։ Վետո շարժման անդամ Աննա Հակոբյանը, որ 3 սեփական մաշկի վրա է զգացել անվախության ռիսկերը այս իշխանության օրոք, արձանի գոյությունը մեղմասած ցինիզմ է անվանում։ Իհարկե ցինիզմ է, սա երեսպաշտության դրսևորում է պարզապես, որովհետև կանանց օրով բռնի ուժի գործադրմամբ բերման ենթարկել տասնյակ կանանց, այդ թվում զոհվածի կնոջ, դստերը կամ որդեգորույս մորը, ու բերել միևնույն ժամանակահատվածում տեղադրել այստեղ անվախ կամ խիզախ աղջկա արձան, սա մարազմ է պարզապես։ Արձանը Արցախի սոցապնախարար Մանեթ Անդիլյանի նվերն է ապրիլի 7-ին։ Այդ օրը մեր կանայք ոստիկաններից ավելի սրտանց շնորհավորանքներ էին ստանում։ Կարող եք երեկվա ակցիայի կադրերը դիտել և կտեսնեք այդտեղ միջին վիճակագրական խիզախ, անվախ և արժանապատիվ հայուհու կերպար ցանկացածի մեջ։ Այդ դա է խիզախությունը, երբ կինը պատրաստ է իր հայրենիքի համար կռիվ տալ մինչևեր։ Անվախ աղջկա արձանը սկսել է տարածում գտնել ամբողջ աշխարհով մեկ։ Մանեթ Անդիլյանը ոգեշնչվել է Նյու Յորքի Ուոլ Սթրիթում ցլի դիմաց ինքնավստահ և մարտական կեցվածքով կանգնած մանկահասակ աղջկա արձանից։ 1.5 տարի առաջ նմանատիպ արձան Երևանում տեղադրելու Մանեթ Անդիլյանի նախագիծը ավականու կազմում քննարկվել, բայց չի մտել օրակարգ։ Հետևաբար ավականին դրական եզրակացություն չի տվել, իսկ Երևանում արձաններ կամ հուշակոթողներ կարող են տեղադրվել միայն Երևանի ավականու որոշմամբ։ Կառավարության երրորդ շենքի աստիճանահարթակի վրա տեղադրված արձանի վերաբերյալ ավականու որոշում առկա չէ։ Այսօր Տիկին Թանդիլյանը չկա, և եթե նա ուզում էր, որ այդ արձան դեմքով իրեն նայի, այսօր նա չկա, այսինքն գալիս են նախարարներ, գնում են, փոխվում են իշխանություններ և այլն, բայց նախագիծ բերել, արձան տեղադրել առանց ավականու որոշման։ Ավականու անդամ Թեհմին Ավարդանյանը հիշում է, Թանդիլյանը չէր առաջարկում արձանը այսպես մեջքով դեպի մարդկանց կանգնեցնել, այլ մոտավորապես այս տեսքներ ունենալու։ Նոր նկատեցի, որ արձանը դեմքով կանգնած է դեպի շենքը և մեջքով դեպի այգին, դեպի այսինքն հասարակությունը և այլն։ Քանի որ արձանը տեղադրվել է առանց ավականու որոշման ու դեռ չի ապամոնտաժվել, Թեհմին Ավարդանյանը չի բացառում, ամեն օր Երևանի սրտում կարող են հայտնվել ավելի խիզախ աղջիկների կամ տղաների արձաններ։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Տիգրան Եղոյան, Հայլուր։